Համաչափ եւ իրավաչափ են արդյոք գործել ոստիկանները հունիսի 12-ին։ Բաղրամյան, Դեմիրճյան, Խաչմերուկի, Արյունալի դեպքերին առնչվող բոլոր հարցերի պատասխանները պետք է տա քննչական կոմիտեն։ Նախաձեռնվել է երկու վարույթ։ Առաջինը վերաբերում է ցուցարարներին, որոնք ըստ կոմիտեի խախտել են մարդկանց անդորը, հայհոյել ոստիկաններին, նրանց ուղղությամբ քարեր, փայտեր, շշեր ու ծխագլանակներ նետել։ 16 անձի ներկայացվել է մեղադրանք, 8 ցուցարար կալանավորվել է, 5-ին դատարանը տնային կալանք է տվել, 2-ի նկատմամբ կիրառել է բացակայելու արգելք, 1-ի հանդեպ սահմանել է վարչական հսկողություն։ Նախաձեռնված երկրորդ վարույթով ուժայինների գործողությունների իրավաչափությունը քննելու համար ձևավորվել է քննչական խումբ, մի շարք անձին այդ թվում 8 լրագրող ուժող են ճանաչվել։ Լուսաձայնային նռնակի պայթյունը խլել է Եսայի Քարամյանի աջ ձեռքի մատները, օրերս երկրորդ վիրահատությունն է տարել, առաջիկայում նոր վիրահատության կարիք կլինի, բաց վերքը կփակեն պլաստիկ միջամտությամբ, մաշկից փող պատվաստում անելով, էպիկենտրոնին Քարամյանի կինը տեղեկացրեց, ամուսինը հարցաքննվել և դուժող է ճանաչվել։ Հարցաքննությունից հետո ուժող է ճանաչվել նաև Աբրահամ Գասպարյանը, վարույթը նախաձեռնվել է երկու հատկանիշով։ 253-րդ հոդվածը վերաբերում է կողոպուտին, իսկ քիչ առաջ նշված 441-րդ հոդվածը վերաբերում է պաշտպանական անձի կողմի լիազորությունները չարաշահելու, այս դեպքում արդեն բռնություն գործադրելով։ Շատ ակտիվ հավաքում ենք մենք մեր կողմից նյութեր, ապացույցներ պարոն Գասպարյանի խոշտանգման մասով։ Փաստաբան Գրիգորյանը քնչական մարմինների արած չարածին գնահատական չի տալիս, մանրամասներ չի հայտնում, նախաքննական գաղտնիքներ կան, բայց ակնհայտ է, որ խոսքը ոչ թե համաչափ ուժ կիրառելու, այլ բացահայտ հանցագործության մասին է։ Բժիշկների կողմից էլ է հետազոտվել, այդպես ինչպես հիշում եք, բավականին լուրջ վնասվածքներ, կոտրվածքներ ուներ պարոն Գասպարյանը, փառկաստում, որ կյանքին վտանգ չեն հասցրել այդ խոշտանգող վայ ոստիկանները, դրանք ոստիկանի կոչումը չպետք է կրեն, դրանք չեն կարա լինել ոստիկան։ Մենք բնականաբար շրջանակը արդեն գիտենք, մեզ համար ճանաչել են և մենք կօգնենք քնիչներին, որպեսզի անպատասխան գործողություններով ապացուցեն ենթադրել հանցագործությունը։ Գասպարյանի առողջական վիճակը բավարար է, հիվանդանոցից դուրս է գրվել, բուժումը շարունակում է տանը։ Երկու փողերը տրակած, հետո նկատի որ ոտիշտակից, ասենք արուն այդում։ Հակոբ Միքայելյանը գործով դուժող չի ճանաչվել, առհասարակ չունի ոչ մի կարգավիճակ։ Էպիկենտրոնին տեղեկացրեց, որ հարցաքննվել է հիվանդանոցում, մոտ 1 շաբաթ առաջ դուրս է գրվել, նա նույնպես բուժումը ստանում է տան պայմաններում։ Սևակ Վարդումյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։